Ելենա Արշակյանի «Ծով աչքերի պատճառով» հեռուստասերիալի նկարահանումները շարունակվում են։ Հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ «Սառա ջան, համ Գոռին ասում ես, որ գնա, համ էլ ամեն տեղ իրեն ես փնտրում։ Բա էլ չեմուչումդ ո՞ւմն է պետք», գրել է հեռուստադիտողներից մեկը։ Ինստագրամում անթիվ անհամար նկարներ են գցել, որտեղ Սառան ու Գոռը միասին են։ Արդեն մեկ ամիս անցավ առաջին նկարից, բայց սերիալում ոչ մի փոփոխություն չկա։ «Նարինե ջան, չես վախենում էդ թունավոր կոբրայից, բա որ քեզ մի բան անի, էլի ոչ մեկ չի իմանա։ Ոնց որ Էմիլին սպանեց ու ձեռքերը լվաց, մի կողմ քաշվեց, զգույշ եղիր»։ «Գոռ ջան, Սառա ջան, ձեզ շատ եմ սիրում, շատ լավն եք, երկուսդ էլ սիրում եք իրար ու առանց մեկմեկու չեք կարող ապրել։ Հիասքանչ խաղ ես ցուցաբերում, Գոռ ջան, պապիկի գենը այստեղ էլ երևաց, բրավո», գրել են հեռուստադիտողները։ «Շատ մեղք ես, Դիանա, որ բոլորը ճանաչելով քեզ, քո տեսակը երես են թեքել քեզանից։ Համակարծի՞ք եք, եթե ոչ, ապա գրեք ձեր կարծիքները»։